Ձեզ հարգելի գործընկերներ, մեծ կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում Էթիկան ազգային ժողովում, ինչու չի քննվում պատգամավորների վարկը թեմայով, ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Նինա Կարապետյան, Հելսինկյան ասոցիացիա իրավապաշտպան կազմակերպության ղեկավար և Արթուր Սաքունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար, և այսպես ազգային ժողովում մայիսի 24-ին հերթական աղմկոտ միջադեպը տեղի ունեցավ։ Վիճաբանություն ծածկրտուք սկսվեց վճռապետ դատանի դատավորների ընտրության հարցի քննարկման ժամանակ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Սարգսյանը դատավորի թեկնածու Արմեն Դանիելյանին մեղադրեց 21-ի նոյեմբերի 15-ին իր մեջբերեմ լսելու իրավունքը խախտելով իրեն կալանավորելու համար, այնուհետև թեժ վիճաբանություն տեղի ունեցավ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Սարգսյանի և ԿՊ խմբակցության պատգամավորների միջև։ Այս տեսակի միջադեպերը կարծեք թե սովորական բնույթ են կրում 8-րդ գումարման ազգային ժողովում։ Կխնդրեմ նախ ներկայացնեք ձեր կարծիքը, հա, ի վերջո պատգամավորների շրջանում այս հայհոյանքների, վիրավորանքների վիճաբանությունների հաճախականությունը, ինտենսիվությունը, հա, ինչ գործոնների արդյունքում է։ Խնդրեմ։ Ցավալիորեն մենք իսկապես ունենք արտառոց իրավիճակ, Նիկոլ Փաշինյանը իր 100 հետ կետերի մեջ արտակարգ, թե ոնց էր ասում, արտառոց դեպքերի մեջ սա էլ կարա նշի, որտեվ այս աստիճանի խայտառակ վիճակ մենք իմ հիշողության մեջ գոնե չկա, ես չեմ հիշում։ Սա նաև անպատժելիության հետևանքն է, որովհետև որևէ կերպ, որևէ լուծում, պատասխանատվություն չի հետևում, մինչև անգամ, երբ որ կան քրեական տարեր գործողությունների մեջ, մինչև անգամ այս իրավիճակում որևէ պատասխան չի լինում, բայց դա ցավալի իրավիճակի մի հատվածն է, մյուս հատվածը, որ որևէ քաղաքական գնահատական չի ստանում այս պրոցեսը, թիմի կողմից առավելապես հակառակ ուղղությամբ աշխատանքներ ենք տեսնում, ինչպես են բոլոր հնարավոր տարբերակներով փորձում արդարացումներ գտնել այս գործողություններին, սատարում են, միանում են այդ գործընթացներին, այդ ծեծկրտուկներին, հայհոյանքներին, սա խայտառակություն է ուղղակի, որովհետև գիտեք, եթե մենք ապրենք տենց խելոք խախամ երկրում, տենց ոչ մի ուրիշ վտանգներ չունեցող, սա տենց, չգիտեմ, էլի տենց առանձնապես հետաքրություն առաջացնելու պրոցես կլինի, ջուր աշխուժություն կյանքում մտցնելու։ Բայց երբ որ մենք ունենք լրջագույն խնդիրներ, սկսած անվտանգային, վերջացրած, չգիտեմ, տարբեր այլ խնդիրներով, մենք չենք կարող մեզ թույլ տալ ունենալ այսպիսի պարլամենտ, սա մերժելի վարքագիծ է, և բայց միտեղ ես նաև ուրախ եմ, որ հասարակությունը հնարավորություն է ունենում տեսնել որակը, գաղափարախոսության իսպառ բացակայությունը, այն բոլոր մարդկանց, այն խմբերի, կուսակցություն կոչվող այդ խմբակների, որոնք որ այսօր պարլամենտում են։ Տիկին Կարապետյանց, դուք նշեցիք, որ քրեական տարեր կան, այդուհանդերձ իրավական գնահատական չի տրվում, այ հիշենք Արեն Սիմոնյանի մասնակցությամբ, հա, միջադեպը, երբ դատախազությունը քննություն չսկսեց, ներկայացնելով իր հիմնավորումները, հա, Դանիել Իոաննիսյանը, որ հաղորդումը ներկայացրել էր, նշեց, որ քաղաքական է։ Ինչ կարծիք ունեք, որն է պատճառը, որ իրավական գնահատական չի տրվում, և երկրորդ հարցը դուք նաև քաղաքական պատասխանատվության հարցը, հա, բարձրացրեցիք։ Հիշենք նույն Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ միջադեպին Նիկոլ Փաշինյանի արձագանքը, հա, հարցազրույցի ընթացքում, ինչպես կմեկնաբանեք այ վարչապետը իր խոսքում նշեց, որ Ալեն Սիմոնյանն էլ է մարդ, հա, երկրորդ պաշտոնյան ամեն դեպքում մարդ է, խնդրեմ։ Որևէ մեկը մարդ լինելը չի վիճարկել, դա անտրամաբանական մոտեցում էր, շատ հստակ պետք է հասկանալ, ցանկացած մարդ, ով ձգտում է կամ ինքնակամ դառնում է հանրային մարդ, հանրային գործունեությամբ զբաղվում, առավել ևս քաղաքական պաշտոններ զբաղեցնում, ինքը պիտի միշտ իմանա, որ իր նկատմամբ լինելու է առավելապես այսպես, ոնց ասեմ, պահանջատեր վերաբերմունք կարող է լինել և պիտի լինի։ Այլ խնդիրա, որ հենց իրենք էլ իրենց հերթին, ենքան են գեներացրել այդ վիրավորանքը, հայհոյանքը, այդ թվում նաև ազգային ժողովում, այդ թվում նաև տարբեր այլ հարթակներում, որ իրենք էլ են թույլ տվել մտածել, որ կարելի է, հայհոյանքը դա ընդունելի տարբերակ է, հա, իրար վիրավորելը դա ընդունելի տարբերակ է։ Երբ դու ինքդ գեներացնում ես այդ պրոցեսը, մասնակից ես դառնում, լավ, այդ գեներացման, ասենք սենց, դու չես կարող ակնկալել, որ հակառակ կողմից հասարակությունը չի ընկալի դա որպես նորմալ վարքագիծ։ Այն պահից, երբ որ հատկապես իշխող կուսակցությանն ապրի իմ բոլոր պրիտենզիաները, որովհետև
դու եկել ես լրիվ ուրիշ գաղափարախոսությամբ, դու իշխանություն ես, եւ հետեւաբար մեծագույն մասը բերրի կրում ես հենց անձնապես դու նախ եւ առաջ քո վարքագծով, որովհետեւ քիչա ոչ մի օրենք, ոչ մի կարգավորում չի օգնելու, եթե ուղիղ իմաստով դու չես դրսևորում այնպիսի վարքագիծ, որը պիտի օրինակելի լինի։ Առաջի ամբիոնից հնչում են վիրավորանքներ, հայհոյանքներ, ու դա տենց նորմալ է ընդունվում, հա, ու հետո երկրի վարչապետը կանգնում ասում է, դե ինքն էլ է մարդ, հա, իսկ ով վիճարկեց Ալեն Սիմոնյանի մարդ լինելը, նո, գուցե կան մարդիկ, որ վիճարկում են, չգիտեմ, բայց մեծ մասամբ է դա հարցը չի վիճարկում։ Ինչու չի լինում քրեական գործերի հետապնդումների մաս, որովհետև այդ համակարգերը, որոնք պիտի անկախ լինեն, իրենք երբեք անկախ չեն եղել նախկինում եւ այսօր էլ անկախ չեն։ Այլապես բազմաթիվ գործերով քրեական դեպքերով պիտի քրեական գործեր հարուցվեին եւ այդ գործերը քննվեն եւ հիմա լինեին արդեն դատարանում, ունենային նաեւ դատական ակտեր։ Միայն այդ Ալեն Սիմոնյանի հայտնի թքելու խայտառակ ուղագի վարկագիծը չէ։ Դրան նախորդել են նաեւ այլ իրավիճակներ։ Էդմոն Մարոքյանի հետ այդ ոտերով ձեռներով կռիվը, դրան նախորդել էր Ալեն Սիմոնյանը մեկ այլ միջադեպ փողոցում այգում իրար հայելու, հարվածելու ինչ որ տենց միջադեպը, դրան նախորդել էր Սիսակ Գաբրելյանի հետ ինչ որ կոնֆլիկտը, դրան նախորդել։ Ինչու եմ ես նշում իշխող կուսակցության, որովհետև իմ մոտ իրանցից շատ ավելի մեծ պահանջներ, իրանց նկատմամբ շատ ավելի մեծ պահանջներ կան, քան այն հանցավոր ռեժիմի ներկայացուցիչների, որոնց համար դա նորմալ է, որոնց համար այդպիսի վարկա, որոնց համար հոկտեմբերի 27-ն էլ առանձնապես սրտացավ չի եղել, մարտի 1-ն էլ առանձնապես խնդիր չի եղել, որոնց համար մարդկանց տանել դատարանի դահլիճում մարդկանց ծեծելը խնդիր չի եղել, այդ գործը ծածկելը չի եղել։ Ես իրանց հարցեր չունեմ, բայց ես հարցեր ունեմ, այո, իշխող կուսակցության, այնպես որ այս հարցերը եղել են, կան եւ լինելու են։ Շնորհակալություն, պարոն Սակունց, խնդրեմ երկու հարցերին, ու նաեւ եւս մեկ հարց, այ իշխող կուսակցությունը, եթե այսօր ընդդիմություն լիներ, հա, այս ամենը կատարվեր, ինչպիսին կլիներ վերաբերմունքը։ Նույն այս ամենի նկատմամբ, երբ ազգային ժողովում դիրեր այսպիսի մտնոլորտ։ Վերջի հարցից սկսեմ, տեսեք, եթե իշխող այս ուժը, որը պարբերաբար հանդես է գալիս որպես ժողովրդավարության աչակից եւ ժողովրդավարության, հա, ճանապարհ ընտրած պետություն, ապա ամենից կարևոր սկզբունքը դա, եւ դրա մասին էլ են ասել, օրենքի առջեւ բոլորի հավասար պատասխանատվության սկզբունքն է։ Այն, որ օրենքի առջեւ հավասար պատասխանատվության սկզբունքը չի գործել մինչև 2018 թվականը, գիտենք, բայց որ այն չի գործում հիմա, այս առումով արդեն ունենք հարցեր։ Եվ թվարկված օրինակներում այդ պատասխանատվությունը առնվազն թելադրում էր, որ Ալեն Սիմոնյանը պետք է հրաժարական տված լիներ պատասխանատու որպես պաշտոնատար անձ, որովհետև եթե դու իհարկե ոչ մեկը չի վիճարկում, որ պաշտոնատար անձն էլ մարդ է, բայց պաշտոնատար անձը, եթե որպես մարդ չի կարողանում իրեն տիրապետել, նշանակում է նա դադարում է լինել պաշտոնատար անձ, եւ նա պետք է տեղափոխվի այն դաշտը, որտեղ մենք սովորական շարքային քաղաքացիներ, չնայած մեր դեպքում էլ կայսա մի կանդադառնամ, ուրեմն նշանակում է ինքը ազատ է, հա, թույլ տալու այն վարվելու այնպես, որտեղ ինքը պատասխանատու առաջերտին իր առջև։ Բայց պաշտոնատար անձը պատասխանատու է ոչ միայն իր առջև, իր ընտանիքի անդամների առջև, կուսակիցների առջև, այլ պատասխանատու է հանրության առջև։ Եվ սա ես անվանում եմ անպատժելիություն։ Անպատժելիությունը որպես ախտ, կառավարման ախտ, ցավոք սրտի ինքը չի վերանում, եւ ավելին, այն ինչ որ մենք ազգային ժողովում տեսնում ենք, այդ անպատժելիության պատճառով շահունակական դրսևորումները, ինքը իր արտահայտությունն է գտնում նաեւ տեղերում։ Բառացիորեն մենք մի քանի օր առաջ տեսանք Սպիտակի համայնքում, հա, քաղաքապետի որդու մասնակցությամբ այդ բռնարարքին, եւ որովհետեւ մեկը մինչեւ հիմա այդ քրեական գործով չի ներգրավված որպես մեղադրյալ։ Գյումրիում, երբ որ քպական տեղական, հա, ներկայացուցիչը ճիշտ ասած երեկ իմացանք, որ ձերբակալվել է ի վերջո,
քաղաքացուն նկատմամբ այդ քպական գործարար այսպեսի ձևակերպում են տալիս, որ ուներ աչակությունը, քաղաքացուն ոչ միայն նկատմամբ բռնություն էր գործադրել, այլ նաև շամբնի մեջ էին գցել, թե ինչ-որ մի հատ փակ տարածքում, այսինքն մարդուն փաստացի ազատազրկել էին, հա, պատանդ էին վերցրել կամ ճնշում, որը ուղղակի նույնիսկ ամենա վատ տարբերակում արդեն չես կարող պատկերացնել, ինչ է դա ժողովրդավարական վարքագիծը արդյոք։ Եվ այստեղ իհարկե օրենքի առջև բոլորի հավասար պատասխանատվության սկզբունքի տեսակետից այս ամեն ինչը չի տեղավորում, սա մեկ։ Մյուսը քաղաքական պատասխանատվությունը։ Լավ, եթե դու մի ձեռքով հայտնում ես ուրեմն ժողովրդավարության արժեքների մասին, ապա քո իսկ կուսակիցների վարքագծի հետ կապված պատասխանատու ես, որ նրանց վարքագիծը, եթե չի համապատասխանում, կիրառես համապատասխան ուրեմն միջոցներ, չէ՞, վերջնաշուշ կարգապահական առնվազն, բայց դա ոչ թե դա ես անում, այլ ասում ես, դե նայլա մարդ չի դիմանում, նույնիսկ կրկնում, դա էդ են մոտեցումը չի, ոչ թե այն մոտեցումը, այլ անհամարժեք մոտեցումը, ես կարող եմ ասել նաև, ես ասեմ, այդ մտածելակերպը, որ յուրայինների արարքների նկատմամբ հովանավորություն արվի քաղաքական նպատակահարմարության տեսակետից, այս մտածելակերպը, այս ոճը, որը թվում էր, թե 2018-ից հետո պետք է հաղթահարված լինի, ավելին հեղափոխության դուրս եկած մարդիկ հենց այդ ոճով կառավարում էին մերժել, հիմա քիչ է դու լեգիտիմացրել ես քո քաղաքական և այլ իրավական գնահատականներ չտալով այդ բռնության մշակույթի կրողներին, որոնք քո հետ ազգային ժողում են, նաև քո պահվածքով իջնում ես այդ նույն մակարդակին, ոնց որ նրանք այդ մակարդակը, հա, պահել էին, այսինքն փոխանակ դու քո վարքագծով քո մոտեցումը օրինակ ստեղծես, ինքը դու, եւ ինչա՞ս ասեմ, շատ հետաքրքիր է, նախկին քաղաքական այդ պետության զարգացումների ամբողջ նպատակն էր, որ ասել, որ մեր ուսանց միջև տարբերություն չկա, եւ ես ներկա քաղաքական ուժը ամեն կերպ ոնց որ կարծես ապացուցի, որ իրապես դուք ճիշտ եք, մեր միջև արդեն տարբեր, որտեղ այդ մոտեցումը կամ այդ հովանավորությունը, այդ անպատժելիության միտումը, հա, ինքը դա հենց նմանեցնում է, իջեցնում է այդ նույն մակարդակին և ստեղծում է մի հատ այն անարխիկ, քաոտիկ մշակութային առումով, քաղաքական պատասխանատվության, ավելի ճիշտ անպատասխանատվության առումով, որը անհամարժեք է, ստեղ լիովին համաձայն եմ նայ հետ, անհամարժեք է այն մարտահրավերին, որ ունի Հայաստանը։ Հիմա կան անվտանգային խնդիրներ, կան խոսակցության թեման դառնում է ոչ թե բարեփոխումը, ոչ թե պետական ինստիտուտների նկատմամբ վստահության բարձրացման միտված փոփոխությունները, ռեֆորմները, խոսակցության իմաստը գնում է այն մակարդակի վրա, որ կոչվում է այլ բանը քաչալ շուն, չգիտեմ ինչ, քոր կատու եւ այլն, այս շունն ու կատվի այս մակարդակը չի պատասխանը, որը հանրությունը ակնկալում է, հանրությունը շատ ավելի անկարգնային ծովում մաքրի արկել, շատ ավելի բարեկիրթ է և ավելի շատ պահանջատեր է և շատ ավելի այլ ոճի ակնկալիք ունի, քան հրամցնում են քաղաքական դերակատարները։ Հիմա մի կարևոր բան է, ազգային ժողովում, երբ որ պարլամենտական կրքերը այդեն թեժանում են, հա, ինչ ա եղել, մարդը հարց ա բարձրացնում դատավորի թեկնածուին, օրինաչափ հարց ա բարձրացնում, այլ հարց ա ընդհանրենք իրան էլ ինքը, ну, բարոյական տեսակից նախկին դատավորների ժամանակ ոչ մեկը նման հարց չէր տալիս, չէ՞, տեսեք, պատկերացնում եք, չէ՞, ասենք չէ 2018 թվականի ազգային ժողովի միջով դատավորի թեկնածուին, նացական մարդը ասա տենց հարցային, տենց հարցային կամ բա չկա այդ տարբերակը, բայց դու երբ որ ստեղծում ես այնպիսի վիճակ, որ քննարկման իմա դու պատասխանի, դու ինչ ես են թեկնածուին առաջադրել իմանալու, որ կա այդպիսի հարցեր, չէ, այսինքն ծայր մյուս կողմն է, այսինքն անհամարժեք և անհամաչափ մոտեցումը այդ թեկնածուի առումով, դու ինքդ նպաստում ես, որպեսզի նման խոսակցություն լինի, բայց ո՞րն է պատճառը, որ համարժեք, չէ, որովհետև չէ, բարեփոխում չեն անում, բարեփոխում չեն անում, հիմա եթե դատական համակարգը մենք տարիներ շարունակ ասում ենք, որ Բաղրամյան 26-ից
կախվածությունից պետք է կտրվի, լուծվել այդ խնդիրը, չի լուծվել։ Հիմա կապ չունի Պողոսն այդ դատական իշխանության նկատմամբ վերահսկողությունը իրականացնում, թե Կիրակոսը, հասկանում եք, մեթոդի առումով մոտեցումը չի փոխվում։ Եվ այս առումով նրանք էլ բան են անում, ասում են, թե լավ, մենք կարենք, չէ, թե մենք մեր ձեռքին էլ այդ մեխանիզմը, հիմա գտնվել այդ նույն մեխանիզմը, այդ նույն գործիքը այս նոր իշխանության ձեռքին։ Բայց ես ուրիշ հարցի վրա եմ ուզում ուշադրություն դարձնենք։ Արդյոք ազգային ժողովում պարլամենտական կրքերի հանդարտեցման միակ մեխանիզմ պետք է լինի անվտանգության ուժերը։ Դուք հասկանում եք, ինքը, երբ որ կողքից նայում ես, այսինքն ցանկացած միջավտեպի ժամանակ անվտանգության ուժերի ներգրավումը ազգային ժողովի պատգամավորների միջև հարաբերություններում ծագած խնդիրների լուծման որպես մեխանիզմ կիրառելը, ուղղակի անպատկերացնելի, դա պարլամենտական մշակույթի հետ անհամատեղելի է։ Մենք հայտարարությամբ հանդես եկանք Ալեն Սիմոնյանի քաղաքասարակության ներկայացուցիչները։ Նաև առաջարկեցինք, չնայած դա է ժամանակավոր գոնե, որտեղ սահմանադրություն լավ թույլ չի տալիս մշտական հանձնաժողովը ունենալ, չէ՞ էթիկայի։ Ինչի՞ չէ ժամանակավոր էթիկայի հանձնաժողով։ Այսինքն ինստիտուցիոնալ մոտեցման փոխարեն կիրառել ուժային մեթոդը, սա ցույց է տալիս հենց վերաբերմունքը պարլամենտի, չասեմ, այլ ընդհանրապես քաղաքական մշակույթի կամ քաղաքական ինստիտուտի վերաբերմունքը։ Եվ ձեր կառավարող կուսակցությունը հենց ինքը պետք է նախաձեռնի այդ էթիկայի հանձնաժողովի ձևավորումը ժամանակավոր։ Ինքը, եթե ցույց տա օրինակ, որ նման հարցերի լուծման տեղը հանձնաժողովի ինստիտուցիոնալ մակարդակում պետք է լինի, ոչ թե անվտանգության ուժերի ներգրավես ու պարլամենտի անդամին անկախ նրանից ով է։ Ինչով է ճիշտ էթիկայի հանձնաժողովը դարձնել այնպիսին, որ ձևավորումը լինի ոչ պարտադիր, հա, երբ առիթ լինի, եւ մենք տեսնում ենք, որ օրենքի փոփոխությունից հետո փաստորեն էթիկայի հանձնաժողովը որպես այդպիսին կարծեք թե չի ձևավորվում։ Եվ ում ձեռնտու չէ, հա, էթիկայի հանձնաժողովի ձևավորումը, որովհետեւ մենք տեսնում ենք, որ ընդդիմադիր խմբակցությունն էլ կարծեք թե վերջին շրջանում խոսակցություններ կան, բայց քայլեր չի ձեռնարկում, որպեսզի էթիկայի հանձնաժողովը ձևավորվի։ Գործող իշխանությունը բոլոր հնարավորությունները ուներ պարլամենտում սկսել այդ process-ը եւ ընդդիմությունն էլ, որ ոչ մեկ իրաց չէր խանգարում, գոնե սկսեին այդ խնդիրը ավելի արագ բարձրացնել, եթե իսկապես հետաքրքրված էին, ոչինչ, թող իշխող կուսակցությունը դեմ քվարկեր իր ֆրակցիայով ու կիմանանք ով ինչա շնչում, հա, ով ինչի համար է աշխատում, բայց այս process-ը իրանց ձեռնտու չի։ Այստեղ ես փոսակցիլ այդ համակարգություն, ձեռնտուն չի որևէ կողմի, որովհետև իրենք շատ լավ հասկանում են, որ ինչ-ինչ ձևերով, տարբերակներով քրական գործերը կարողանում են խուսափել քրական պատասխանատվությունից, բայց այստեղ պիտի լինել նաև հանրային քննարկում, հա, հանրային դաշտում քննարկում պիտի լինել, ոնց որ product պիտի ցույց տան, չէ՞, վերաբերմունք պիտի ցույց տան, բայց երբ որ վարչապետը կանգնում ասում է քննադատելու, դատապարտելու Ալեն Սիմոնյանի գործողությանը փոխարեն կանգնում ասում է, բա ինքն էլ ա մարդ, ասում ա, դե ինքն էլ տենց ինչ որ հարցեր ունի, այ նույն բանը ստանալու ենք այս հանձնաժողովից։ Տեսեք, մի բան էլի, ի՞նչ նշանակում ինքն էլ ա մարդ։ Ամեն մարդ Հայաստանի Հանրապետությունում թիկնապահ ման ա գալիս կամ թիկնապահներ ունի, որոնց հրահանգի այդ քաղաքացու ձեռքը ու ոտը բռնել, որդու վրեն թքի։ Հասկանում եք, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Ամեն մենք բոլորս հիմա որ դուրս են գալիս, մեր վրա նկատմամբ էլ, մենք թիկնապահներով ենք դուրս գալիս, հետո մի բան էլ, այդ որ ասում եմ, մեր հանրային դաշտում գտնվող հանցին միշտ թիրախավորված են, մեր մասին այնքան էլ բաներ ասել, ու մենք չենք կարող այդպես պատասխան տանք այդ ոչի կամ ընդհանրապես ուշադրություն դարձնենք, հասկանում եք ոնց է, դու այսինքն ինչ օրինակ ես ցույց տալիս, սա մեկ։ Հաջորդը, զարմանալի բան ասեմ, ես հասկանում եմ, որ ընդդիմությունը պետք չի ինստիտուցիոնալ մակարդակում հարցելուց, որտեղ ինչքան ջուրը պխտորվի, այնքան իրանց համար իրանց բնույթի։ Բայց երբ որ իշխանությունն էլ է գտնում, որ պետք չի կամ չի գիտակցում կամ չի գնում այդ ճանապարհով, այստեղ արդեն հարցեր է գալիս, այդ դեպքում ո՞րն է ձեր տարբերությունը, ո՞րն է ինստիտուցիոնալի և ոչ ինստիտուցիոնալի մոտեցումը, հասկանում եք, այսինքն, և համառորեն, և ես հարցս ուղղակի ուղղում եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության այն անդամներին, որոնք հուսով եմ հիշում են, որ իրենք նաև քաղաքացիական հասարակության սեկտորում են եղել, բոլորին այդ բառապաշար են ունեցել, և իրանց, որոնք լռում են, և իրանց նկատմամբ նաև պահանջը, հա, այսպես սեկտորային, ասեմ, տարբերակված, ինչի՞ եք լռում, ինչի՞ չեք նախաձեռնում,
Դատավորին ընտրելու համար 68-0 ձայնով ձայների մեծամասնությամբ, այդ նույն հանձնաժողովը ստեղծեք այդ ձայների մեծամասնությամբ, 68-0 ձայների մեծամասնությամբ, ժամանակավոր հանձնաժողով բանարեք, 4-5 հոգեանոց, ասենք լավ 5 հոգեանոց, երկուսը թող լինի կամ 3 ինչ հարաբերությամբ եւ այլն, ընդդիմություն թող չլինի, ուրիշ հանձնաժողովներում, օրինակ նույն ենթադրենք քնիչ հանձնաժողովական բան կամ եթե չէ ընդդիմության ներկայացուցիչ չեն լինում, դուք շարունակում եք, չէ՞ աշխատանքը։ Այս էթիկայի հանձնաժողովն է ժամանակավոր ստեղծեք։ Բայց երբ որ դուք չեք ստեղծում, դա նշանակում է այս իրավիճակում, հա, թիվ մեկ պատասխանատուն ձայների բացառ, ես նինան շատ ճիշտ է ասում, ես իշխանությունից պետք է պահանջեմ, որ ունի բացարձակ մեծամասնություն։ Դուք չէ՞ որ որոշումների կայացման դեպքում ունեք այնքան ձայն, որ բավարար է որոշումները ընդունելուն։ Ինչու՞ չեք նախաձեռնում էթիկայի հանձնաժողովի ժամանակավոր, ասում թե ամեն մի ժամանակավոր մշտականա, ստեղծեք, ենթադրենք ամեն մի սեսիոն ժամանակաշրջան, մար ժամանակավոր, հետո այն մյուս սեսիայով էլի ժամանակավոր, չէ՞ նստաշրջաններով, նստաշրջաններով ստեղծեք, ով է խանգարում։ Եվ այդտեղ պետք է քննվի, այո, պետք է քննության առնվի հենց այնտեղ, ոչ թե անվտանգության ուժերին անընդհատ որպես միջոց կիրառես, սա ի՞նչ մոտեցում է։ Շնորհակալություն, հարց ունեն, խնդրեմ։ Ես ուղղակի կուզեմ հիշեսեմ, նախկինում, երբ որ նույն հանրապետական կուսակցության ժամանակ պատկերացնում չէ, ինչ եմ հիշացնում, էթիկայի հանձնաժողով կար, ես հիշեցի դեպք, երբ որ Վանաձորի քաղաքապետը նախկին ինչ-որ արտահայտություն էր արել, քանի որ չէին քվեարկել մեծամասնությունը Վանաձորի հանրապետական կուսակցության օգտին, շատ վիրավորական արտահայտություն էր արել, և մենք դիմեցինք էթիկայի նույն հանրապետական կուսակցության էթիկայի հանձնաժողովին, որը որոշում կայացրեց, որ նա պետք է ներողություն խնդրի, որտեղ ճիշտ չէ եղել։ Սա որպես օրինակ ուզում եմ ասել, որ կապ չունի, թե նույն կուսակցականներ են, թե չէ, բայց եթե նույնիսկ հանրապետական կուսակցության դերիշխանության պարագայում էթիկայի հանձնաժողովը նման որոշում կայացրեց, ոչ բոլոր դեպքերում, եղել է, անուններ հիմա չթվարկեմ, մենք մշտապես օգտագործում ենք, այսինքն ուզում ասեմ, ինչ կապ ունի ԿՊ-ն մեծամասնությունն ալնեմ, թե չէ, որտեղ կան ակնհայտ վարքագծի դրսևորումներ, որի վերաբերյալ քննարկող ինստիտուտը պետք է լինի, և այդ ինստիտուտի մասնակիցները անկախ կուսակցական պատկանելուց, իրանք հրապարակային պատասխանատվություն են կրում հասիագրված, եթե այդ հասիագրված պատասխանատվությունը չկա, ձեր ասած լռությամբ, և որի մասին այլ բան կասեմ, այլ կերպ կարտահայտեմ, լռությամբ գլուխները պրծացնում են, բայց տվյալ դեպքում, երբ որ արդեն մարդիկ կոնկրետներ գրաված են, արդեն հասիական, արդեն մենք ես հիմա չգիտեմ, չէ՞ իմ հարց տամ, կամ պահանջներ կասեմ, կամ դուք որպես լրագրող բայտիկայի հանձնաժողով եք, ոնց անդամ եք, ոնց եք այս վարքագծին, մասի ենթադրենք չեք տալիս համարժեք գնահատականը, չէ՞ որ անհամարժեք է, բայց հիմա չկա, եթե այդ հանձնաժողովի և անդամները չկա, ում հասիագրեմ, խմբային ամբողջ ոլորտին, հասկանու՞մ եք, այսինքն ստեղ ներողություն, հա՞, ինստիտուցիոնալ մոտեցման նշանակությունը պետք է միշտ հասկանալ անկախ նրանից, թե ովքեր են և որ կուսակցությունից են, և ամբողջ տրագեդիան դրանում է ողբերգությունը, որ այս սահմանադրությունը հենց ինստիտուցիոնալ այդ մոտեցումները ջրեց մի կողմ, դարձրեց միակուսակցական կառավարման և
մեծամասնության բարձրացակ իշխանության այդ ինստիտուտը, որի այն ժողովրդը ասում է, չէ՞ ամեն մեկի սրած բիզը համապատասխան տեղնա կիրառվում, հա, իրանք ստացան այդ, բայց ես ուրիշ հարց եմ տալիս, այդ դեպքում ներկա իշխանությունը ո՞նց եք դուք թույլ տալիս համակերպել այդ գործիքի կիրառումը, ինչու՞ չեք նախաձեռնում, եւ ինչպես շատ որոշ դեպքերում քիչ առաջ թվարկեցի, նախաձեռնում ժամանակավոր թեկուս էթիկայի հանձնաժողով, այնպես որ մի կարծեք, որ ի սկզբանե ասեք, թե չէ, դե մեկա իրանք հովանավորելու են եւ այլն, արդեն հովանավորման կամ չհովանավորման մասին չխոսք, այլ հասցեագրված կոնկրետ պատասխանատվությունը, ուրեմն կոնկրետ կրող մարդկանց խումբի հետ գործ կունենանք, որոնք արդեն հրապարակային առումով պետք է բացատրություն տան, թե ինչու չեն ուրեմն պատշաճ վերլուծության ենթարկել եւ գնահատականի արժանացնել։ Սրա մասին է խոսքը։ Եվ ես եմ ասում, որ պատասխանատվություն չվերցնելու այդ վարքագիծը ինքը հանգեցնում է եւ խրախուսում է նման մշակույթի շահունակականությանը։ Եվ ես հարցը հետեւյալն է. ո՞նց կարա այս վիճակում դու տուրք տաս, հա, եւ ես հստակ ասեմ, բանը ընդդիմությունը շահագրգված չի։ Ինչի՞ մարա իրան պետք։ Իրան ինչքան քաոս է, ինչքան անարխիա, ինչքան ինստիտուցիոնալ բաներ կազմալուծված, այնքան ինքը շատ ավելի արդարացնում է իր նշանակությունը։ Բա դու իշխանությունը ինչով ես դու արդարացնում քո նշանակությունը, տուրք տալով այդ եւ մասնակիցը դառնալով այդ քաոսին, այն դեպքում, եթե խոսում ես ժողովրդավարության մասին, իսկ ժողովրդավարությունը նշանակում է պատասխանատվության վերցնում, պետք է վերցնես պատասխանատվություն, ստեղծես այդ ժամանակավոր հանձնաժողովի էթիկայի եւ քննության առնես, սովորել ի վերջո, հա, վերականգնել ու սովորել։ Այս իմաստով ես կարծում եմ, որ նույն չափ հետաքրքրված է քաոսում նաեւ իշխանությունը, որովհետեւ այն քաղաքականությունը, որ ինքը վարում է ավելի լայն իմաստով, շատ հեշտ է թաքցնել այս քաոսի մեջ։ Այն բոլոր իրավիճակները, որոնց մենք բախվում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, շատ ավելի հեշտ է մարդկանց այսպես կերակրել այս անհասկանալի տեսարաններով, ոչ թե անհասկանալի, կոնկրետ հասկանալի տեսարաններով։ Ինչու չեն ստեղծում այդպիսի հանձնաժողով, որտեղ բազմաթիվ դեպքեր են եղել, երբ որ հրատապ կարգով, գաղտնի փաստաթղթերով, հուժ գաղտնի փաստաթղթերով իրանց պրեմիաների հարցը ժամանակ ունեցել են քննարկելու, տարբեր տեսակի հարցեր քննարկելու ժամանակ ունեցել են, նպատակահարմարություն գտել են, բայց վիդիդիլի էթիկայի հանձնաժողով ստեղծելու նպատակահարմարություն ժամանակ չեն գտնում։ Ինչու՞, որովհետև դա իրենց էլ ձեռնտու չի, որովհետև իրենք էլ են դառնալու դրա թիրախը։ Շատ ճիշտ է, ես համաձայն եմ հանարքի հետ այդ հարցի ձևակերպումը։ Մարդու իրավունքների պաշտպանի ընտրության ժամանակ մենք տեսանք, թե մենք ինչի ենք բախվելու։ Վլադիմիր անունը մոռացան, որ ունքը բացել էին։ Վլադիմիրը տեղի ունեցավ, Վարդանյանի հետ տեղի ունեցած, այդ պարզա, չէ՞, ինչ է տեղի ունենալու այնտեղ, ասում դա հերթական անգամ խայտառակ լինելու, կամ նույն ապրիլյան պատերազմի հանձնաժողով էր ստեղծել, քնիչ հանձնաժողով էր ստեղծել, տեսանք, չէ՞, ասում շատ երկար տենց քննեցին, բան արդյունքում ոչ մեկ ոչ մի բան չհասկացավ, ինչ քննեցին, ով քննեց, ինչ որոշեցին։ Այսինքն այդ տարբերակները միշտ կան ու միշտ լինելու են, երբ որ դու ճունես ամենակարևոր մասը, դու ճունես ցանկություն ստեղծել այդպիսի մարմիններ, այդպիսի ինստիտուտներ աշխատացնել։ Մեր երկրում ցավալիորեն միջև այս պահը գոնե բոլոր նրանք, ովքեր ձգտել են իշխանության, ունեցել են մի հատ նպատակ, որ ինքը իր հյուրայինները, իր ներողություն ուտարբառը, ուսկի կրուգը, իր մտերիմները պաշտպանված լինեն, ոչ թե օրենքով, այլ ակնկալած օրենքից դուրս, որ հնարավորություն ունենալ փողոցում մարդու երեսին թքեն ու մնան անպատասխան, որ կարողանան ազգային ժողովի տարածքում քաշքշեն, ծեծեն, տփեն ու մնան անպատասխան, հա, առանց պատասխանատվության, որ կարողանա ոչ թե նախորդի կամ ինչ-որ ուրիշ մեկի եղբայրը շահի կամ ամուսինը շահի տենդերները ճանապարհ սարքելու կամ շինարարությունը, այլ շահի քո բարեկամը, քո ընկերը։ Տրամաբանությունը սրա մեջ է, հետևաբար ակնկալել, որ կունենանք այսպես առաջընթաց այս իշխանությունը, ես անկեղծորեն չունեմ, բայց դա չի նշանակում, ամբողջովին համաձայն եմ, որ ինստիտուտը չպետք է ստեղծվի։ Այո, մենք պետք է պնդենք, որ այդ համակարգը պետք է ստեղծվի եւ դա պետք է դառնա, այսպես ասած, ավանդույթ, որովհետեւ շատ դեպքերում այդ մեր մոտ ավանդույթները ձևավորված չեն, մենք չենք կարողանում հասկանալ, որ քաղաքական գործիչը, այո, կարող է նաև թիրախ դառնալ, կոշիկ շպրտեն, կներեք Լիդիան, կոշիկ շպրտեն, վրեն հարցեր տան, կոշտ հարցեր տան, վիրավորանքն չի իրահասցեն, դա ավանդույթ է, դա քաղաքական ավանդույթ է, լավ ավանդույթ չի, բան չասեցի, բայց ավանդույթ է, պայման բաներ ունենալ, հանձնաժողովներ, քնիչ հանձնաժողովներ ունենալը, դա ավանդույթ է, էթիկայի հանձնաժողով ունենալը, դա ավանդույթ է, մենք պիտի սկսենք ձևավորել այդ ավանդույթները այսօրվանից, ու երեկվանից, բայց այսօր էլ ուշ չի։
Այսինքն կարծում եք, որ նախ էթիկայի հանձնաժողով, եթե ձևավորվի, դա իր ազդեցությունը կունենա այն մթնոլորտի վրա, ինչը կա, եւ ձևական բնույթ չի կրի։ Երկրորդ, արդյոք չեք կարծում, որ խուսափում են, ինչպես պարոն Սակունցը նշեց, հասցեական գնահատականներից, այսպես իրենց կուսակից ընկերների նկատմամբ, դա է պատճառը, որ չի ստեղծվում էթիկայի հանձնաժողով, եւ նաեւ ուզում եմ իմանալ, երեք հարց է հնչեցվում իհարկե, քաղաքացիական հասարակությունը այս պարագայում ինչ դեր կարող է ունենալ, հա, դուք նշեցիք, որ հայտարարություններով հանդես եք գալիս, բայց այդ հայտարարություններին, կոչերին մենք տեսնում ենք, որ օրինակ իրավական առումով հաջորդում է դատախազության գնահատականը, որ չի քննվում, եւ քաղաքական առումով պատասխանատվություն չի լինում, եւ էթիկայի հանձնաժողովը էլ որպես այդպես ինչի ձևավորվում։ Քաղաքացիությունը շատ հետևողական է այս հարցում, առնվազն գոնե կա այն, գուցե շատ մեծ խումբ չի, բայց հետևողական այս հարցերին, շարունակական այս հարցերը բարձրաձայնող խումբը եղել է, կա լինելու է, որովհետեւ սա սկզբունքային հարց է։ Մեր երկրում պիտի գործեն ինստիտուտներ, դրա մասին երկու կարծիք լինել չի կարող։ Մենք անընդհատ պիտի շարունակենք պնդել անկախ նրանից, թե ով է իշխանության սիրում են, չեն սիրում։ Այդ պրոցեսը պետք է իրականացվի, այդ առաջինը։ Ստեղծելու ինչու չեն ստեղծում, եկ մյուս հարցը որն է։ Էթիկայի հանձնաժողովը ինչ-որ բան կփոխի, եթե ստեղծվի։ Մենք պիտի ամեն դեպքում փորձենք ինստիտուտները կայացնելու պրոցեսով, ինչ-որ պահի ինքը պիտի ստեղծվի ու ստեղծումից պիտի սկսվի իր պրոցեսը, բացակայող բանի մարմնի հետ կապված, ոչինչ անել հնարավոր չի։ Այ երբ որ լինեն արդեն կայացած ինստիտուտներ եւ այդ համակարգում ներգրաված են, հանձնաժողովը պիտի ներգրաված են կոնկրետ մարդիկ, չէ՞։ Պիտի լինի հանձնաժողով նախագահ, մասնակից են, մենք հարց ենք տալ, եղբայր, այս հարցը որ քննարկել ես, ի՞նչ դրամաբանությամբ ես, ի՞նչ հիմնավորմամբ ես կարողացել բացատրել, որ նա Ալեն Սիմոնյանի վարքագիծը նորմալ է։ Այսպես մենք սենց վերացական ինչ-որ դիմում ենք, հա, կուսակցությունը չարձագանքեց, ֆրակցիան չարար, ֆրակցիան տենց շատ խառն է։ Այսինքն կարելի ասել, որ հասցեական գնահատականից անպայման, անպայման, սա լինելու է հասցեական գնահատական այն մարդկանց, ովքեր այդ հանձնաժողովի կազմում են լինելու, և որոշումներ են կայացնելու, և քվեարկություն են իրականացնելու, և պիտի հիմնավորումներ բերեն, ինչու է այս վարքագիծը ձեզ համար ընդունելի։ Սա կլինի շատ ավելի հասցեական, շատ ավելի կոնկրետ, շատ ավելի հասկանալի, նաև հասարակության համար, նաև իրանց ընտրողների համար, որտեղ մարդիկ վաղը պիտի նորից գնան ընտրության, չէ՞։ Պիտի հասկանան, հայյանքը, ծեծը, ձեր բռնել, հայել, քրֆել, խփել, թքելը մարդկանց վրա նորմալ է, արդարացում է այդ պրոցեսների, նորմալ է, թե նորմալ չի։ Ու սա շատ կարևոր պրոցես է։ Ես ընդհանրապես միշտ ասեմ ձեզ, հա, այդ նիհիլիզմին, նիհիլիզմա դա, եւ որ ինչ-որ մի բան ինստիտուտի նկատմամբ ասենք, թե ի սկզբանե ունես բացասական վերաբերմունք եւ ոչ մի բան դա չի ստացվել, այդ տրամաբանությունը գիտեք ուր կտանի։ Պարլամենտն էլ բանի պետք, չէ՞, պարլամենտն է փակենք, պետությունն էլ բանի պետք, պետությունն է փակենք, այսինքն ինստիտուտի իմաստը, որ դու ունես հենք բան խնդիր, հա, այդ խնդիրը ձևակերպված է, որի կատարելագործման կամ որի աշխատեսման համար գիտես, թե ինչ անես, ինչի հետ ուղղությամբ, եթե այդ ինստիտուտը չկա, ասենք ազգային ժողով, չէ՞, դու չես կարող արդեն բանը պահանջնել, այսինքն մենք հիմա դնենք պարլամենտ ունենանք, թե արդեն գոյություն ունեցող պարլամենտի որակը, հա, որը արվում է ընտրությունների միջոցով, փառքասով գոնե դեռ լա այդ ինստիտուտի հետ կապված բան ունենք, հա, ակնկալիքներ ունենք, չնայած տեղական ինքնակառավար մարմինների ընտրությունների փուլից հետո հավականն է բան ու լիքը խնդիրներ իհայտ եկավ։ Հեսա առաջի լուրջ փորձությունը Երևանի ավականու սպասվող ընտրություններն են, որոնց հետ կապված արդեն իսկ բաներ, հարցեր տեսնում ենք, այսինքն ի սկզբանե մնալ դատապարտվածի վիճակում եւ պահանջը ինստիտուցիոնալ մոտեցումից, հա, հրաժարվել, որ ադե ոչ մի բան չի ստացվելու, դա բացարձակապես անպտուղ եւ ասեմ անարդյունավետ է, հետո լրագրողներ, հասարակական կազմակերպություններ, նաեւ ընդդիմության կուսով, վերջնաշով, բայց Վաբշե ավելի վատ պայմաններում շարունակել պնդել, հո մենք չենք ասել բանը պարլամենտը վերացնել կամ չգիտեմ սահմանադրությանը ենթադրենք, մենք հա գիտենք, որ ընդհանրենք սահմանությունն էս պիսին է, գիտենք, որ ընդունել են տալու կամ, բայց հո չենք ասում, հա դե իմաստ չունի, ոչ մի բան չանենք, էլի մեկ հատ չի անցնելու, հասկանու՞մ եք, այդ դատապարտվածի մոտեցումը դա ամենաանգործությունն է, դա ի սկզբանե անգործությունն է, կներեք, դա բան չի։ Հիմա քաղաքացիությունը այո պահանջում է եւ պահանջելու է, բայց ի՞նչ պետք է անենք։ Իհարկե դուք միտ տվեցիք, նաեւ հասցեական գրենք, երևի թե իմաստ ունի նաեւ հասցեական պահանջները ուղարկել ոչ միայն հայտարարությամբ, այլ նաեւ այն падգամավորներին, որոնց հետ դեռ լա ենթադրենք
banuni imastuni ev et pahanjnere hasiakan u ugarkel ev stanal patasxaner oynak inchpisin e zer kartsika entanik etikai zamanakavor hanznajogov stegtselu het kapats ite pasum sa es kochem anum naev latvakan michosnen laragrognen et hartsa hents amen mi handipas պատգամավորին, որ ասենք ազգային ժողովի աշխատանքների լուսաբանման ժամանակ ներկայեք լինում, այդ հարցադրումը որպես հանրային պահանջի, հա, ներկայացնողներ, նաև ներկայացեք, օրինակ դուք կողմ եք ժամանակավոր հանձնաժողովի էթիկայի ժամանակավոր հանձնաժողովի ստեղծմանը, եւ ինչու՞ չեք նախաձեռնությամբ հանդես գալիս։ Գիտեք, երբ որ այդ հասիական դու տալիս ես, ինքը արդեն կոլեկտիվ անպատասխանատվության տակ չի կարա թաքնվի, ասի, դե մենք խմբակցություն չգիտեմ խմբակցությունը ով է քննարկում, իսկ խմբակցություն չի դարկում, լավ է կամ քննարկում եք, ով ա կողմ, ով ա դեմ բան, բայց հիմա դու կոնկրետ որպես պատգամավոր ինչու չեք նախաձեռնությամբ հանդես գալիս, հա, ազգային ժողովի կամ խումբ կազմում, հա, մարդկանց տալ, որտեղ դա էլ հոգուսակցական հարց չի, բայցի իսկ էության դա կուսակցական հարց չպետք ալնի, որտեղ դա վերաբերում է անկախ կուսակցական պատկանելությունից եւ խմբակցային պատկանելությունից վարքագծային նորմերին, ձեզ դուր է գալիս այդ կներեք ախորի մեջ անդադ, ախորային ավելի ճիշտ այդ իրավիճակում անդադ գտնվելը, հա, կողքից ձեր սիրտը չի խառնում գտնվել այդպիսի տեղ, որտեղ անդադ իրար միս են ուտում, հասկանում եք, այս կա ինստիտուցիոնալ մոտեցման տարբերակը, ինչու՞ չեք նախաձեռնում, եւ դեռ կարող է մի քանի պատգամավորներ անկախ կուսակցական պատկանելությունից տարբերակա, չէ, հանդես գան նախաձեռնել, որ վերջնաշո մի քաղաքակիրթ, հա, բանենք անկախ նաեւս մեր կարծիքների տարբերությունից, պետք է պահանջենք, ձևերը կան անընդհատ, բայց այստեղ ի սկզբանե նույնիսկ կրկնում ու ավարտեմ, դատապարտվածի մտածելակերպով, որ մեկը չի աշխատելու, դա արդեն ամեն ինչ եղավ, դու մեկա չի աշխատել, պետությունն էլ չենք ունենալու, հա դա ինչ ենք անում։ Ես ասում եմ ոչ թե միևնույնը չի աշխատելու, այլ այն հարցը, որ եթե մեծամասնությունը իրենք են քննելու, հարցը հետևյալն է, որ ինչ արդյունք պետք է։ Բայց մյուս մեծամասնության ժամանակ ինչ արդյունք էին կանգնական, որ գլուխ էին ջարդում։ Սկներեք, այդ բա ինչ ասեմ, այսինքն այսինքն ոչ մի բան չանի, մեկ ամեծամասնությունը ոչ մի բան չի ուզմանի, ուտեն նստենք բանը, մեր պետությունն է վերջնաշխատում։ Կարևոր հարցերից մեկն է նաև այդ հասարակական պահանջի ձևավորումը։ Հասարակությունը եւս պիտի, հա, քաղաքասարակությունը հասկացանք, հա, իր պաշտպաններն են, լրագրողներն են, ձևավորում են այդ միտքը անդադ գեներացնում, բայց նաև մեր աշխատանքի, մեր խոսելու արդյունքում պիտի նաև հասարակության մոտ ձևավորվի այդ պարտադիր պայմանը, պատասխանատվություն կրելու պարտադիր պայման, այդպես չի կարելի։ Ես ճիշտն ասած, այսքան տենց լավատես չեմ, որ գուցե կան կամավորներ, որոնք պատրաստ են կամ ուզում են ինչ-որ բաներ անել, որովհետև բազմաթիվ իրավիճակներով ես տեսել եմ արձագանքներ, որոնք մեղմ ասած ադեկվատ չեն եղել, շատ մեղմ ասած ադեկվատ չեն եղել, որովհետև երբ որ նախկինում այսպես բնապահպանական խնդիրներով իրանց պատեպատ տվող պատգամավորները մեկ էլ հանկարծ տենց լռում են ու չեն տեսնում, որ խնդիր կա բնապահպանական, որևէ կերպ չեն արձագանքում, երբ որ ոստիկանությունը անհամաչափ ուժ է կիրառում ու դուրս են գալի պատգամավորներ, որոնք նախկինում իրենք են զոհ եղել այդ նույն բռնությունների ու էլի իրանց պատեպատ էին տալի այն ժամանակ, գալիս են դուրս են գալի ու ասում են, մենք գնահատում ենք բարձր եւ պրոֆեսիոնալ ոստիկանության աշխատանքը եւ շնորհակալություն ենք հայտնում ոստիկանությանը պետությունը պաշտպանելու, պահպանելու համար, այդտեղ խնդիր կա, բայց դա չի վերաբերվում պարոն Սակունցի ձևակերպած այն մտքին, որ դա չի նշանակում, որ մենք չի պիտի գնանք ու անհատական, անհատապես չէ հարցը չտանք, դու այ կոնկրետ դու, որովհետև շատ հեշտ է թաքնվել ֆրակցիայի հետևում, կուսակցության հետևում, ընդհանուր բոլորս, բան ոչ մեկ, դու կոնկրետ դու, այս հարցի պատասխանը քո որնա, մոտեցումը քո որնա, դու ասա, որ դու դեմ ես, ու ինչու ես դեմ կամ ինչու ես կո։ Եթե ամփոփենք քննարկումը, լելի կներեք, ես որովհետև դա ուրիշ առիթով չի ելնելու, տեսեք, երբ որ երաբլրում զոհված զինծառայողների ծնողների նկատմամբ այդ ոստիկանական բռնության հետ կապված նման մեկնաբանություն ատրվում, որ բա քաղաքացիներն են, ես ուղղակի չեմ հասկանում, եթե նույնիսկ միտինգ է կամ եթե շատ մի 15-20 հոգյանոց է, հավաքների ազատության տրամաբանությունը թելադրում է, որ եթե կա խաղաղ բանը ցույցը կանոնները խախտող, նրանց առանձնացնում ես, առանձնացնում ոչ թե բանանում բռնություն ենթարկում, հետո ու սա այդ անպատժելիության, այսինքն էլի անպատժելիության այդ վերաբերմունքը, որ չէ, եթե գործողություն կա, որի հետ ես համաձայն չեմ, ուրեմն դա պետք է ուժով կասեցվի, դա ժողովրդավարական չի, եւ
ես վստահեցնում եմ, հիմա ասեմ, ոչ միայն կոռուպցիայի համաթողով նահանջեցնելու, այլ նաև ժողովրդավարության բանի նահանջար լինելու։ Այս գործելակերպի շահունակության դեպքում չի եղնելու այնպես բան, որ ասենք թե ակնկալիքի վրա ստանաս վերաբերմունք։ Ակնկալիքը ակնկալիք, բայց դա պետքա դառնա գործողություն, քայլեր։ Եթե այդ քայլերը շահունակաբար չկան ու այդ անպատժելիության բանը դրսևորումները շահունակում, նաև հետընթացալ լինելու ժողովրդավարության բանը, մի զարմացեք։ Բայց ժողովրդավարության, ես էլ կընկնեմ, ասում եմ, ժողովրդավարության հետընթացի առումով դա կոնկրետ իշխանության ռեյտինգի անկում չի, դա պետության, պետականության անվտանգության, որտեվ այսօր բոլոր ստավկաները դրվում են Հայաստանի օգնության, աջակցության հարցում, դրվում են հենց դեպի ժողովրդավարություն գնալու ճանապարհ։ Այսինքն, երբ որ այսպիսի իրավիճակներ են տեղի ունենում, սա ուղիղ անվտանգային խնդիր է Հայաստանի Հանրապետության համար, ու հասարակությունը հենց դա պիտի հասկանա։ Հանձնաժողով չստեղծելը, մարդուն քաշքշելով ծեծելը, բռնության հա ոստիկաններին պատասխանության չենթարկելը, այս բոլոր պրոցեսները իրանց արդյունքը լինելու է Հայաստանի անվտանգության բացակայությունը կամ Հայաստանի օգնության աջակցության բացակայությունը արել է դա։ Դուք ասում եք հանրային պահանջ պետք է լինի, այդ հանրային պահանջը ո՞նց պետք է դրսևորվի։ Քաղաքացիական հասարակությունը, եթե իր կողմից լրատվամիջոցների իրենց կողմից արտահայտման, ասեք, ասեմ, ամենատիպիկ օրինակը ասեմ, Վրաստանում, մեր հարևան երկրում բազմահազար ցույցեր եղան այդ Պուտինյան ռեժիմի հետ, հա, այդ մեղմացնելու բանով։ Մոլդովա 75,000 դուրս եկան մարդիկ, որ Մոլդովան պետք է Եվրոմիության անդամ դառնա։ Այսինքն դա չգնացին այս կամ այն, այլ ինստիտուցիոնալ հարց դրեցին։ Մեր Եվրոմայդանը, որ այդքան շատ որովհետև խոսակցությունը այդ բանով, սա գնում են, ասենք թե կներեք, էլի կապ չունի։ Բա այն մեկը ճիշտ է, այն մեկը սխալ, երկուսն էլ սխալ են կռվի մեջ։ Մենք պահանջում ենք վարքագից, ոչ թե ասենք թե իմ ու քո անենք։ Պետությունը չէ վերջնաշով, պետության անվտանգության տեսակետից, դու նայում ես այդ տեսակետից այդ խնդիրը։ Պարլամենտը մետ ինչ խա, այդ ինչ վիճակ է։ Շատ լավ, եթե ամփոփենք քննարկումը, հայերի բանախոսն, խնդրում եմ նշեք այն մթնոլորտը, որ կա, հա, ազգային ժողովում, պարբերաբար այս վիճաբանությունների հայհոյանքների տեսքով, ինչ ազդեցություն է ունենում խորհրդարանի օրենսդրական աշխատանքների թափանցիկության, հաշվետվողականության վրա։ Եվ երկրորդ, ինչ պոտենցիալ երկարաժամկետ հետևանքներ կարող է ունենալ, եթե ի վերջո շարունակվի նույն գործելաոճը։ Վերջից սկսեմ, ինչ հետևանքներ կունենա։ Հետևանքները մենք արդեն տեսնում ենք փողոցում, երբ որ անհանդուրժողականությունը, ատելության խոսքը, իրար նկատման բռնությունը, դա իհարկե նաև այլ պատճառներ ունի, բայց հիմքում կարելի ասել դրված է եղել նաև ազգային ժողովում նման վարքագիծը։ Չի կարող թիվ 1 ամբիոնից ուղիղ հերարցակմամբ, չգիտեմ, բոլոր կանալներով գնա եթեր այդպիսի վարքագիծ, այդպիսի խոսք, այդպիսի վերաբերմունք իրար նկատմամբ, զրո քաղաքակրթություն եւ զրո քաղաքականություն, որտեղ դա քաղաքականություն չէ, դա խուլիգանություն է ինչ-որ տեղի ունելում։ Եվ դրա արձագանքը, դրա դրսևորումները մենք չտեսնենք դուրս հողի վրա հասարակ մարդկային հարաբերություններ, դա հնարավոր չի։ Սա արդեն մենք կրում ենք դրա հետևանքները, եւ իհարկե կազդի երևի թե ասում է, էդ էլ ճիշտ ասած է թափանցիկության վրա, էդ էլ արդեն ասում է երկրորդական հարց է հիմա այս պահին, որովհետեւ շատ ավելի կարևոր է ներքին հարցեր հասկանալ, թե ինչ արդյունք այդ բանը բռնությունը տալու, որովհետեւ թափանցիկության ապահովման մնացած տարբերակները օրենսդրության ընդունման այդ բանը քիչ թե շատ կարողանում են ապահովել, որովհետեւ լրագրողներ անց հերթին են աշխատում, քաղաքասարակությունը իրա հերթին է, անընդհատ խնդիրների մասին բարձրաձայնում, այն որ ասում է ձեռը բռնում է, երբ որ փորձում են ինչ-որ օրենքներ անցկացնել, այդ իմաստով քիչ թե շատ մենք մեծ փորձ ունենք լրագրողական կայքում։ Բայց դուք ձեր խոսքում նշում եք, որ այս քաոսը ձեռնտու են նաև իշխանությունների, որովհետեւ եւ օրենսդրական մակարդակում եւ նաեւ անվտանգային այս համատեքստում, հա, կարծեք թե իրենք կարևոր հարցերը շրջանցում են։ Կարևոր քաղաքական հարցերը, մեծ իմաստով հարցերը, առանձին օրենսդրական փոփոխությունների հարցով, դրա վրա էլ է հերքի ազդում, չի կարող չազդել, որովհետեւ կարևոր հարցերը մնում են ուշադրությունից դուրս, ամբողջ ուշադրությունը բևեռվում է այլ խնդիրներ, հա, խուլիգանական կրիմներ, իհարկե դա չի, դրա վրա էլ ազդելու է, միանշանակ ազդելու է, բայց շատ ավելի կարևոր է հասկանալ, որ մենք ներսում ձևավորում ենք մթնոլորտ, իսկապես այդ պետական ինստիտուտների նկատմամբ անվստահության վերաբերմունքը եւ մեծ իմաստով պետություն ունենալու հնարավորությունը,
նպատակահարմարությունը, ունակությունը, արդյոք մենք ունակենք ունենալ պետություն, ունակենք ունենալ պետական ինստիտուտներ, ունակենք ինքնուրույն ապրել, թե ոչ։ Ես միշտ ասել եմ, սա բերելու է, այ հետևանքը բերելու է նրան, որ ինչ որ պահի մեզ հրամցնելու են, որ դուք ի վիճակի չեք անգամ պետականություն ունենալու, որտեղ մի պարլամենտ ինչ է, որոդի ամենաքաղաքագիր ցիվիլ մարդիկ են հավաքվել, թվում է, թե, բայց հենց տեսեք ինչա կատարվում ներսում, բայց մնացած տեղերում ինչ պիտի կատարվի։ Այս սա ամենավտանգավոր մեսիջն է, որը մեզ անընդհատ կերակրում են ու փորձում են հիմնավորել, պլյուս դե այդ բանը, հուսահատություն, հիասթափություն, վախերը, որ անընդհատ տարիներ շարունակ մեզ կերակրել են, հիմա էլ շարունակում են կերակրել, այսպես գեներացված, հա, հուսահատություն, ու սա չի կարող չունենալ հետևանքներ հասարակության վրա։ Հասարակությունը պիտի ուղղակի իրան հաշիվ տա, պիտի լինեք ուժեղ, կայուն, հասկանաք, որտեղ են, որ ձեզ ուզում այսպես մանիպուլացրած լինեն, այո, կան դժվարություններ, կան խնդիրներ, այդ խնդիրները բոլոր ժողովուրդները, բոլոր պետությունները անցել են այդ դժվարություններով, եւ եթե կարողացել են հաղթահարել այդ դժվարությունները, կայուն լինել, իրենք դարձել են նորմալ երկիներ, պետություններ։ Մենք էլ պիտի հաղթահարենք, մենք այլ ընտրանք չունենք, մենք կամ չկա, մենք պիտի հաղթահարենք այս դժվարությունները եւ ունենանք լուրջ պետականություն, անվտանգ, սուվերեն, ժողովրդավար, որովհետեւ մենք այլ ընտրանք չունենք, ապրելու այլ ընտրանք մենք չեմ պատկերացնում ուղղակի։ Ճիշտ ասած, տեսեք, ցանկացած իշխանություն կուզենա եւ շահագրված է թե ժողովրդավարական, թե ավտոիտարպետություն, որպեսզի կառավարելիությունը լինի, այսինքն ես այդքան համաձայն չեմ, որ իշխանությունը շահագրգիռա քաոտիկ վիճակի, գուցե կարող է կառավարելի քաոտիկ վիճակ, հա, բայց կառավարելիությունը ցանկացած իշխանության բնույթից է բխում, որովհետև ինչ կառավարելության մակարդակ աստիճանը, դա կառավարման իշխանության թիվ 1, հա, օրգանական բանն է, կենսական շահն է կառավարելությունը։ Եվ հիմա խնդիրը հետևյալն է, որ մենք հարց ենք բարձրացնում, որ կառավարելության հիմքում, ինչպես դուք նշում եք, պետք է լինի օրինապահությունը, հա, այսինքն ոչ թե կառավարելություն զորբայության հիման վրա, մենք էլ անցել ենք այդ ճանապարհը, կառավարելիություն օրենքի եւ իրավունքի գերակայության սկզբունքների հիման վրա։ Տարբերությունը էական է, չէ՞, ուժի միջոցով կառավարելություն ապահովելը, թե իրավունքի գերակայության եւ օրենքի գերակայության, օրենքի առջեւ բոլորի հավասար պատասխանության սկզբունքների հիման վրա կառավարելության ապահովումը։ Եթե դու օրենքի առջև բոլորի հավասար պատասխանության սկզբունքի եւ իրավունքի գերակայության սկզբունքի հիման վրա չես կառավարելիության խնդիրը լուծում, այլ ուժի, ապա դա կոչվում է ավտոիտար կառավարում։ Իդեպ Freedom House-ը Հայաստանի դեմ անվանումա հիբրիդային ռեժիմ կառավարում, հա։ Հիմա պետության անվտանգության տեսակետից ինստիտուտներ մենք կարող ենք մեղադրել իրապես Պուտինյան ռեժիմին, էլ մեղադրում եմ, չգիտեմ, Էրդողանի, Իլխամի, չգիտեմ, տարբեր։ Բայց թիվ 1, դիմադրողականության թիվ 1 եւ հիմքը հանդիսանում է քո պետական ինստիտուտների կայացվածությունը։ Այս վիճակով պարլամենտը չի հանդիսանում կայացվածության երաշխիք։ Մենք առաջարկում ենք ինստիտուցիոնալ տարբերակը, որպեսզի հարցերը, երբ որ դու գիտեք ոնց է, շատ օրինակ անալոգ բերեմ, պատկերացեք դատարան չենք ունենում, կամ որոշներն են ասում, թե այն չի իմաստուն դիմել դատարան, գնանք մեր ռազմորկաներով, հա, հարցերը լուծենք, հետո դա արդեն վերա վայրի ջունգլիների տարբերակ է գնում, այսինքն մի րոպե, ես այդ ասում, մի րոպե, դե հենց նույն անվտանգային առումով ինստիտուտ, դե հենց էտա որ չի գիտակցում, խելքը չի հասնում, խելքը հասներ կգնար կաներ, ու ինքը չի հասկանում, որ դա պետական անվտանգության կարևոր, այսինքն ընդհանրապես, եւ հիմա այստեղ ժողովրդավարություն, այսինքն ժողովրդավարությունը բան չի, վիրտուալ հասկացողություն չի, վերացական հասկացողություն չի, իմիջով զարմանալի ի՞նչն է, տարիներ շարունակ հենց որ բանը ինքնիշխանությունն ասեցին, ինքնիշխանության բովանդակությունը չհասկացան, որակազրկեցին, բովանդակազրկեցին, հիմա ժողովրդավարությունը հերթական անգամ ի՞նչ են ուզում որակազրկեն կամ բովանդակազրկեն, ժողովրդավարությունը կոնկրետ ինստիտուցիոնալ մոտեցման դեպքում է ինքը դառնում, նյութականանում, տեսանելի, որ դա ինչու՞ է կայանում էությունը, այսինքն մի բանի մեղադրել, որը գոյություն չունի տվյալ դեպքում, ուղղակի աբսուրդ է, որը հետո դառնում է շահարկման նյութ, նույնիսկ այդ չեմ հասկանում, այսինքն այս մանիպուլյացիաները ու այս անգրագետությունը, ուրեմն
Վերասեք դատաններ, վերասեք, ասեք թե ձևական դե լավ բանը մենք ենք դատում, որոշում ենք ով է ճիշտ, ով ասխալ։ Տենց բան չի կարող եղնի։ Հասկանում եք, այսինքն պարլամենտում անվտանգության ուժերը միայն ունեն մեկ լուծելի խնդիր։ Դրսից, ասենք հոկտեմբերի 27-ի նման, հա, ոտնձգությունները կանխելու համար։ Բայց ոչ թե պարլամենտի անդամների միջև բաները, ռազմորկաները կարգը բան անելու, մարելու կամ բան լիազորություն։ Դանով դու արժե զրկում ես ինքնին նաև անվտանգության բանի գործառույթը, հասկանում եք ոնց է, անվտանգության ուժերի գործառույթը։ Եվ սա չհասկանալ, եւ դա չհասկանալ, որ նաև հանրային վստահությունը դրանով էականորեն նվազում է, ի՞նչ է մի հատ էթիկայի հանձնաժողով չէ ստեղծում, որտեղ քաղաքակից ձևով քննվեն այդ հարցերը, տրվի եզրակացություն։ Լացնեմ, որ կա երկու տարբերակ, այդ քանի պարոն Սանկցը խոսում էր, ես մտածում էի արանքում, չնայած միջև էլ է այդ հարցի մասին մտածել, կա երկու տարբերակ, չեն հասկանում, թե հասկանալով են անում, այս հարցը երևի թե ուղենք հենց իշխանություններին, դուք իրոք չեք հասկանում, ինչի ենք հանգելում մենք ձեր գործողությունների կամ անգործության առանձին դեպքերում արդյունքում ու դրա հետևանքով, ինչի է հանգելու Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, կամ եթե հասկանալով եք անում, տեղ լրիվ ուրիշ հարց է, տեղ արդեն այլ ձևակերպում արվում։ Եթե պետության բանը գոյության խնդիր կա։ Բայց սա հենց պետության գոյության հիմքերին, հա, բան դեմ ուղղված բանը անգործություն է։ Չհասկանալ, այսինքն դու պետության գոյության մասին մտածում ես, պարլամենտը, որը քո բարձագույն ներկայացական մարմինն է, որը պետք է ինստիտուցիոնալ ճանապարհով լուծումներ ստեղծի եւ լուծումները դրանով գտնի։ Դա բանը այդ ինչ ճանապարհով ես գնում։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ, հիշեցնեմ մեդիակենտրոնում տեղ ունեցավ քննարկում էթիկան ազգային ժողովում, ինչու չի քննվում պատգամավորների վարքը թեմայով։ Մեր բանախոսներն էին Իրա Կարապետյան, Հելսինկյան ասոցիացիա իրավապաշտպան կազմակերպության ղեկավար եւ Արթուր Սաքունցը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակի ղեկավար։ Շնորհակալ եմ, հաջողություն։